Սիրելի հեռուստադիտողներ, Ֆորտունա լոռու մարզային հեռուստաընկերությունը սկսում է բացենյակ հաղորդաշարը, ասում ենք ձեզ բարի լույս, բարձր տրամադրություն, ասում նաև բարի լույս իմ գործընկերոջը։ Բարի լույս, Սանի ջան, շատ լավ եւ բարի լույս բոլոր նրանց, ովքեր արդեն միացել են մեզ եւ որը սկսում են բացենյակի հետ։ Իսկ մենք կաշխատենք այնպես անենք, որ ձեր օրը էլ ավելի լավ լինի եւ տաղավարում այսօր ձեզ համար աշխատելու ընթացքը եւ աննին։ Եվս մեկ անգամ բարի լույս։ Եվ ինչի մասն ենք խոսալու։ Այո, հիմա արդեն ծրտերն ընկել է եւ շատ էլ մոտ ցանկություն կա ընդհանրապես աշխատանքի չգնել, այսպես ինչ որ մի տակ տեղ նստել, փաթաթվել ինչ որ տակ բանով եւ ինչու՞ չէ նաեւ գրքեր ընթերցել հետո։ Տակ բանի։ Այո։ Եվ սկսել հետաքրքիր ինչ որ գրքերի մասին ընթերցել։ Չնայած մենք այսօր ապրում ենք 21-րդ դարում, որտեղ որ տիրում է համացանցային գերիշխանությունը, բայց գրքերը ոչ մի անգամ իրենց դերն ու նշանակությունը չեն կորցրել։ Եւ նույնիսկ զարգացած երկրներում իհարկե բոլոր նյութերը ինչ որ հետաքրքիր մենք ստանում ենք ինտերնետի միջոցով, բայց ամեն դեպքում գիրքը իր ուժը, իր դերն ու նշանակությունը միշտ էլ ունենում է։ Եվ նաեւ գիրքը նպաստում է մարդու զարգացմանը, ինչպես նաեւ պետության հասարակական արժեքների ձևավորմանը ման համար։ Եվ եթե մենք օրվա ընթացքում գոնե 2 ժամ տրամադրենք գրքերին եւ պարտադիր չէ որ այդ գրքերը հենց մեր մասնագիտական գրքեր լինեն, դրանք կարող են լինել ինչ-որ հետաքրքիր թեմաներով, որոնք մեզ ուղղակի հաճելի կլինեն եւ կտեսնենք թե օրը ինչքան հաճելի ու դրական էներգիա ավել լցվում, մենք ունենում ենք հանգիստ ինչ-որ հոգեվիճակ եւ այդ դրական էներգիան նաեւ փոխանցում ենք մարդկանց հետ շփվելու ընթացքում։ Այո, բայց ես պետք է մի փոքր այսպիսի բան ասեմ, օրինակ ես չեմ մտածում եւ հատկապես հակված չեմ այն մտքի հետ, հատկապես այն մեծ ասակների հետ, ովքեր ասում են, որ այսօրվա երիտասարդությունը չի կարթում, որովհետեւ իմ շրջապատում ես կարող եմ ասել եւ առհասարակ ինչքան որ ես ճանաչում եմ մարդկանց, ի նկատի ունեմ այն մարդկանց, ովքեր մեր ես հիմնականում շփվում եմ, նրանք կարթում են գրքեր, եւ թե նույնիսկ նրանք հենց այդպես գիրք չեն կարթում, ապա վիրտուալ աշխարհում նրանք քնորից էլ հետևում են գրքերին, որովհետեւ այսօր վիրտուալ աշխարհը, երբ որ դու գնում ես գրադարաններ, այնտեղ գտնելու այդ գիրքը կարող ես այդ տարբերակը միանգամից, հա, ինտերնետում այսպես մանգալ եւ գտնել եւ ունենալ եւ կարդալ ավելի արագ եւ ավելի այսպես արագ տեմպերով հասնես այդ ամեն ինչին, քան գնաս հասնես այնտեղ։ Ինչ խոսք եթե խոսում ենք հենց գիրք երևույթի մասին, որ դա շատ հաճելի է հենց ձեռքում ունենալ, ես ինքս չեմ կարողանում այսպես այն հաճույքը ստանալ գիրք կարդալուց, եթե դա կարդում եմ այսպես էկրանների վրա, այլ ոչ թե գրքից։ Ես պարզապես նախընտրում եմ ամեն ինչ անել, օրինակ եթե այդ գիրքը շատ եմ ուզում կարդալ, կարդալ հենց գիրքը, որովհետև այդ զգացողությունը ձեռքում ունենալու եւ ամեն ինչը ավելի շատ լավ է եղել։ Եվ շատ մի հետաքրքիր բան է ասել Հենրի Շոուն, ասում է՝ գիտուն հիմարը նա է, ով կարդացել է աշխարհում ամեն բանի մասին եւ կարդացածը ուղեղում պահել է իր հիշողության մեջ։ Մի խոսքով պետք չէ այն ամենը, ինչը որ մենք կարդում ենք, մտածենք, որ դա շատ լավ է եւ ունենանք մեր գիտակցության մեջ եւ պահենք մեր հիշողությունը, այլ կարելի է դրա տեղը մի ուրիշ ավելի լավ հետաքրքիր բանով լցնել եւ գիրքը նրանց համար չէ, ովքեր ուզում են արագ փոխվել, այլ նրանց համար, ովքեր ցանկանում են դա անել հետսհետեք, հա, հայլարքալ։ Նրանք, ովքեր կարողանում են օգտագործել գրքի խորհուրդները, կարողանում են դուրս գալ շատ օգտակար եւ հետաքրքիր խորհուրդներ ապագայի համար։ Այնպես որ հարգելի բարեկամներ, մի մոռացեք գրքերի մասին, մի պահեք այնպես, որպես դրանք դեկորացիա են ձեր տան համար կամ պարզապես սերվանդի գլխին դնելու համար։ Տեսեք մենք ունենք այդ գրքերը, կամ մեկ-մեկ բացեք, կարդացեք, վերհիշեք, իհարկե եթե հետաքրքիր գրքեր են, եւ հարստացրեք ձեր գրադարանները։ Այո, եւ ինչպես ասել եմ Մարկ Ավրելը, կյանքը պետք է լցված լինի գրքերով, որոնք լի են կյանքով։ Այսպես ձեր կյանքն էլ լցրեք հետաքրքիր ու դրական էներգիայով եւ ինչու՞ չէ նաեւ գրքերով։ Եվ դիտեք գեղեցիկ տեսահոլովակ, նորից կվերադառնանք տաղավար կարճատև դադարից հետո։ Սիրելի հեռուստադիտողներ, գրքին ասում ենք ձեզ բարի լույս, ովքեր հենց նոր միացան։ Եթե մեր հաղորդումը չեք հասցրել, ինչ պատճառներով դիտել, հիշեցնեմ մեր on-line տարբերակը www.fortunatv.am։ Մենք արդեն մեր հաղորդման երկրորդ բաժնում ենք եւ այս բաժնում խոսելու ենք մի նորից շատ հետաքրքիր թեմայի մասին. ինչ անել, որպեսզի առհասարակական հաջողությունների հասնել եւ ինչի մասին կարելի է խոսել եւ առհասարակ չխոսել։ Եվ մի քանի թեմաներ ներկայացնենք հիմա, ինչից կարելի է չխոսել։ Եվ առաջինը ապագայի պլանների մասին։ Ասում են, որ եթե ինչ-որ գործեր եք պլանավորում, մանավանդ հաջողված եւ կարեւոր պլաններ եք մշակում, դրանք երբեք մի բարձրաձայնեք, հակառակ դեպքում ինչ-որ չար աչքեր են դինում, չէ՞, Թաթուլ, ասում են այդպես, որ խանգարում են եւ գործերը կարող են նաեւ ձախողվել։
Այո, իսկ եթե դուք հարգելի հեռուստատեսողներ արդեն կատարել եք այդ գործը եւ այսպես ավարտին եք հասցրել եւ եթե նույնիսկ այսպես մեծ հրեշի եք սպանել կամ չգիտեմ ինչ սխրագործություն եք համարել, թույլ տվեք, որպեսզի դրա մասին խոսեն ուրիշները, այլ ոչ թե հենց դուք խոսեք, որովհետեւ արդեն այս թվայնացված դարաշրջանում է դուք երևի մոտավորապես 50 նկար նկարվել եք այդ ընթացքում կամ նույնիսկ երևի այսպես վիդեո տարբերակներ ունեք, պարզապես մի խոսեք, որովհետեւ այդպես դուք կբերեք ավելի շատ կստեղծվի տպավորություն, որ դուք գլուխգովան եք։ Թողեք թողուշները պատմեն ձեր գործերի մասին, այլ ոչ թե դուք։ Այո, մի փոքր խոսենք սահմանափակումների մասին։ Եթե ինչ-որ լավ գործեր եք կատարում, բարի գործեր, կամ գուցե ձեր այսպես ամբողջական աշխատավարձը փոխանցել եք մանկատանը, կամ գուցե դրսից ինչ-որ մի անտուն շունիկ եք վերցրել եւ պահում եք, դրա մասին նույնպես մի պատմեք, որովհետեւ ձեր գործերը, ձեր բարի գործերը պահեք, ձեր ներսում տիեզերքը դա անպայման կնկատի եւ կգնահատի։ Իմ ամենաճիշտ թեմաներից եւ ինձ թվում է շատ մարդիկ կան, ովքեր չեն սիրում սրա մասին խոսել, բայց կան մարդիկ, ովքեր չեն սիրում, բայց անում են դա ուշի հետևից խոսել, հարգելի բարեկամներ։ Եթե դուք այդ մարդը այդտեղ չէ եւ նրա մասին խոսում եք, նույնիսկ եթե լավն եք խոսում, մի քիչ լավը կարելի է ընդունելի լինել, բայց եթե նույնիսկ խոսում եք դրա հետևից, ավելի լավ կլինի, որ նա հենց այդտեղ լինի։ Եթե նա այդտեղ չէ, դա նշանակում է դուք արդեն սկսում եք բամբասել։ Եվ միշտ հիշեք, հարգելի բարեկամներ, եթե այդպեսի բան է կան, հիշեք, եթե դուք լինեիք նրա տեղ, դուք այդտեղ չլինեիք եւ ձեր մասին խոսեին կամ քննադատեին, ինչպես դուք կընդունեիք։ Եթե այդպես արդեն սկսեք մտածել, ապա հաստատ էլ չեք խոսի նրանց հետ, ովքեր այդտեղ չեն։ Բոլորն էլ մտածեին քո նման։ Այո։ Սիրելի բարեկամներ, նաև անձնական խնդիրների մասին եմ ուզում մի քիչ խոսել, ասում են, որ ինչքան էլ որ խնդիրներ ունենաք նույնիսկ անձնական կամ չգիտեմ, ինչ որ գումարային ֆինանսական խնդիրներ ունեք, ոչ մի անգամ ինստեք այսպես կողքինի կոպիտ ասած ականջին եւ ասեք, որ սա չունեմ, նա չունեմ, մի խոսքով խնդիրներ, իմացեք, որ յուրաքանչյուրիս խնդիրը մեր խնդիրն է եւ եթե մենք այդ խնդիրը չլուծենք, ապա ոչ ոք չի գա եւ մեր խնդիրը թեթեվացնի։ Այո, իսկ եթե հարգելի բարեկամներ, Աստված տվել այնպես կամ դուք այնպես եք ստեղծել ձեր առօրյան կամ այնպես եք լավ սովորել, որ ունեք բարձր գիտելիքներ, եւ ընդհանրապես եթե սկսում եք այդ գիտելիքներով ավելի շատ բարձրանալ, ստեղծված պատե անպատե ժամանակներում ժամանակ, դա նշանակում է, որ դուք արդեն սկսել եք գլուխգովան դառնալ, հարգելի բարեկամներ, եթե մարդիկ կան, ովքեր այն կրթվածությունը չունեն, ովքեր որոնց այն գիտելիքները չունեն, որոնցին դուք եք դիրապետում, դա չի նշանակում, որ նրանք հիմար են եւ դուք խելացի, եւ ինձ թվում է մարդը ողջ գյուղության ընթացքում սովորում է եւ սովորում, այնպես որ եթե դուք դեռ չեք դարձել այնպես վունդերկինդ կամ Բիլ Գեյթսը չեք դեռ, դա չի նշանակում, որ պետք չէ սովորել, պարզապես սովոր եք, հենց առօրյա երեխաներից սկսած մինչև մեծահասակները, նրանց ամեն մի շարժումը եւ ամեն ինչ ավելի լավ կլինի, քան դուք պարզապես պարծենաք, որ դուք ամեն ինչ գիտեք, դուք ամենակարողն եք։ Կան չէ այդպիսի մարդկանց տեսակներ, օրինակ դու ասում ես բաժակ, ասում ես ես ստեղծել եմ բաժակ, ասում ես գիրք, ասում ես ես երբոր գիրք էի գրում, ես չգիտեք ինչ ասում ես, չգիտեմ ինչ որ ասում ես, ինքը դրա մասին հետ է ինչ որ ասում ես, երաժշտություն ասում ես, կոմպոզիտոր եմ, ասում ես կոմպոզիտոր, ասում ես երաժշտագետ եմ, մի խոսքով գիտելի բարեկամներ, թույլ տվեք նաև ձեր կողքիները կամ ձեր նույնպես արտահայտվի, այլ ոչ թե դուք գլուխգովանի տպավորություն թողաք։ Այո։ Սիրելի բարեկամներ, ձեզ հուսով ենք մատուցեցինք հետաքրքիր ինֆորմացիա, հուսով եմ կհետևեք այս խորհուրդներից գոնե մեկին, մեկնումեկին։ Մենք էլ հիմա առաջարկենք ձեզ վարսահարդարման գեղեցիկ տեսակներ, օգտվեք եւ տանից դուրս եկեք։ Հարգելի հեռուստատողներ, ասում եք բալիս բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, իսկ մենք կարող եք դիտել արդեն on-line տարբերակով 3w.fortunatv.am-ով, իսկ եթե բաց եք թողել, կարող եք նաև դիտել մեզ YouTube-ում, մեր պաշտոնական էջում, հարգելի հեռուստատողներ։ Իսկ առհասարակ, եթե կյանքը արդեն հետաքրքիր չէ եւ դուք չգիտեք ինչ ինչով զբաղվեք կամ չգիտեմ, կա ինչ որ մի բան, որ զբաղվում եք, բայց ոչ մեկ դրան ուշադրություն չի դարձնում, իսկ հիմա մենք ձեզ առաջարկենք շատ հետաքրքիր այսպես մասնագիտություններ, որոնք արկա են աշխարհում, եւ եթե դուք ունեք այս տիպի ինչ որ ցանկություն, որպեսզի աշխատեք, ապա կդիմեք տվյալ կազմակերպություններին կամ գործատուներին եւ կտեղափոխվեք Հայաստանից այլ երկիր եւ կաշխատեք այնտեղ հենց այդ կազմակերպությունների համար, եւ ինձ թվում է առաջինը կսկսի իմ գործընկերուհին։ Եվ առաջինը տեղափոխվում են Ամերիկայի Միացյալ Նահանգներ, այստեղ շոկոլադ փորձող մարդիկ ստանում են $70,000։ Շատ լավ է, հարգելի բարեկամներ, համ շոկոլադ եք ուտում, համ էլ $70,000։ Եվ եթե դուք մանկուց հավաքում եք այսպես պլաստմասե լեգոներ, հարգելի բարեկամներ, եւ դրանք շատ շատ լավ է ստացվում, ապա Կանադայում գործող լեգոների այսպես խանութ սրահը ձեզ սիրով կընդունի, որպեսզի դուք զբաղվեք հենց այդ լեգոները հավաքելով, այնպես որ դիմեք նրանց։
Այո, իսկ հաջորդ մասնագիտությունը Ռոբինզոն Կրուզո, այսպես է կոչվում, երբ որ ձեզ ինչ-որ թեկուզ գովազդի համար տեղափոխել են ինչ-որ մի անմարդաբնակ կղզի, թեկուզ դուք ստիպված եք ինչ-որ մի երկար ժամանակ այսպես սելֆիներով զբաղվել գեղեցիկ ֆաունայի ֆոնից, ելի բարեկամները այստեղ նույնպես տարբեր երկրներում այս մասնագիտությունը գործում է և բավականին արժեքավոր է։ Իսկ Ամերիկայում հարգելի բարեկամներ, եթե դուք ուզում եք տարեկան մոտավորապես $60,000 աշխատեք, ապա դուք կարող եք պարզապես նեկնակներ փորձել։ Այո, բարի ցանցահեն, այսպես է կոչվում, դա այսպես ասած հակերների, հա, ավելի բարի տարբերակներն են, որոնք որ կարող են այսպես դիմում են ձեր մեր համակարգիչների հետ կապված խնդիրների մասին և նրանք շատ արագորեն կարողանում են լուծել այդ խնդիրները։ Կա նաև գրկախառնության մասնագիտություն, հարգելի բարեկամներ, եթե դուք չեք սիրում, ինչ-որ մեկը կա, որ դուք չեք սիրում գրկախառնվել նրա հետ, ապա կա մասնագետ, ով կարող է ձեր փոխարեն գրկախառնվել և ասել, որ բարի լույս, ունենք, ողջունենք իրար, և ես չեմ ուզում քեզ հետ գրկախառնվել, մենք գրկախառնվենք։ Այժմ գներով գրկախառնվենք։ Այո, եւ հաջորդը գոլֆի գնդակներ դաշտի վերող մասնագիտություն, քանի որ գոլֆի սիրահարները շատ են եւ նրանց գնդակները ամեն խաղից հետո կորչում են այսպես ասած տարբեր շրջաններում եւ հատուկ մասնագետներ կան, որ դրանք տարբեր անկյուններից այստեղ հավաքում են այդ գնդակները եւ վերում։ Այդ հատուկ մասնագետը, որ ասում ես, մի տեսակ տպավորություն է, որ նա կա համալսարաններում գոլֆա բերմա կան այսպես բաժին, որտեղ նրանք ավարտում են գոլֆաբերական, գոլֆի գնդակների բերման այսպես բաժինը և տարում են հատուկ մասնագետներ։ Բայց կան նաև մասնագետներ, հարգելի բարեկամներ, ովքեր գնումներ կկատարեն ձեր փոխարեն, դուք ժամանակ չունեք, իսկ նրանք կարող են գնալ այդ բուտիկներում, այսպես արագ-արագ կազմակերպել ձեր գնումները, դուք պատվերը տալիս եք նրան, ես նրանք վազվզում են և կատարում են ձեր գնումները և վերադառնում են տուն։ Շատ լավ է։ Բայց չենք մոռանում, որ նրանց բավականին պետք է վարձադրել, չէ՞, որ այդ ամբողջ օրը։ Դե դրա մասին էլ չենք խոսում։ Դե պատկերացրու այնքան պետք է դու փող ունենաս, որ դու ուզում ես գնաս այսպես բրենդային ինչ-որ խանութներ բան առնելու, մեկ դրա համար է արդեն փող պետք, հետո էլ ժամանակ չունես, դա նշանակում է, որ դու ավելի կարևոր գործում ես և տրամադրում ես մեկ ուրիշին, ով գնա, մի բան էլ իր համար կարնի երևի, ասաց կմանին նասկի բանման։ Այո, այս էլ մասնագիտությունների, տարօրինակ մասնագիտությունների մասին հարգելի հեռուստատողներ, իսկ մենք տեսնենք ինչ առաջարկում մեր ռեժիսորը, հուշում է, որ տեսանյութ է առաջարկում, դիտենք և նորից վերադառնանք տաղավար։ Սիրելի հեռուստատիտողներ, մեզ արդեն միացել է մեր գործընկերուհի Լիաննան, ասում ենք քեզ բարի լույս, ինչպես ես։ Բարի լույս, լավ եմ, շնորհակալություն։ Ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ, շնորհակալություն։ Մենք էլ ենք լավ, շնորհակալություն։ Եվ ինչից ենք խոսելու, Լիաննա, այսօր։ Խոսելու ենք ամենամեծ անձրևանոցի մասին, քանի որ Աշունը չնայած արդեն մի քանի օրից ձմեռ է, բայց ամեն դեպքում անձրևանոցը միշտ էլ պետք է գալիս, մանավանդ մեր մարզում, տեղումները շատ են, անձրև, ձյուն, ինչու չեն նաև պաշտպանում։ Իրանական կանխատեսումներից մասին կարճատև դասարից հետո։ Այո։ Նաև անձրևը պաշտպանում է իհարկե ոչ միայն անձրևիցությունից, այլ նաև արևից, լինում են տարբեր ձևի, տարբեր չափերի և ոչ միայն մարդիկ են օգտագործում իրենց ձեռքի տակ ունենալով, այլ նաև տեղադրվում են ճանապարհների, ասենք մայթեզրերին կամ բացօթյա սրճարաններում և երբեմն նրանք շատ մեծ չափերի են հասնում, բայց իհարկե ոչ այնքան մեծ, որպիսի գերազանցի Չինաստանում պատրաստված աշխարհի ամենամեծ անձրևանոցին։ Այո, վերջերս Չինաստանում շատ մեծ անձրևանոց է պատրաստվել, անձրևանոց պատրաստող ընկերությունը որոշել է զարմացնել և ռեկորդ սահմանել և պատրաստել է շատ մեծ անձրևանոց, որի դրամագիծը հասնում է 23 մետրի, բարձրությունը 14 և ավելի մետր։ Եվ դա ինչ-որ մեկ է կարող այսպես բռնել և ոչ, ոչ, կասեմ որտեղ է տեղադրված, նախ շատ ծանր է այն, որ հնարավոր չէ այդպես հեշտ տեղափոխել, քանի որ ունի 5.7 տոննա ծանրություն։ Կարող է ծածկել 418 քառակուսի մետր տարածություն։ Վաո։ Եվ պետք ինձ հետաքրքիր է, նա այսպես նույն այս անձրևանոցների պես այսպես փակվում, բացվում է, այսպես չկնցնում։ Կարծում եմ ոչ, քանի որ այն անշարժ տեղադրված է
Չինաստանի հարավ-արևելքում գտնվող Սինցզի քաղաքում եւ տեղադրված է ոլորապտույտ ճանապարհների հենց կենտրոնում։ Որպեսզի ավելի լավ պատկերացնենք, կխնդրենք ռեժիսորին մեկ նկար ցուցադրել այդ Անդրևանոցի տեղադրման հենց ինչու չէ նաեւ, որպեսզի ավելի լավ պատկերացնենք։ Իհարկե Անդրևանոցը երևի թե կատարում է ինչ-որ դեր կամ ուղղակի ցուցադրելու, ուղղակի ռեկորդ սահմանելու համար, դա մենք արդեն չենք կարող ասել, թե ինչու է մտահղացում այսպես ցակել ամենամեծ Անդրևանոցը պատրաստելու։ Այն աշխատանքները տևել են 6 ամիս եւ արժեցել է 700 000 յուան, եթե ամերիկյան դոլարին վերածենք, կստացվի 113 000 ԱՄՆ դոլար։ Բանը գործ չունի, տեսա։ Այո։ Մենք այստեղ բնակարանների խնդիր ենք լուծում, չգիտեմ ինչ ենք, զոնզիկ ենք պատրաստում, թե ինչի համար, որպեսզի ոլորապտույտ ճանապարհ ունենանք։ Ասենք որ նախորդում նաև 2010 թվականի ևս պատրաստվել է կրկին աշխարհի ամենամեծ անձրևանոցը, սա արդեն նման է եղել իսկական անձրևանոցի ավելի շատ, Հնդկաստանում է պատրաստվել, սակայն չափերով իհարկե փոքրինչ զիջում է այս չինացիների պատրաստածին։ Այս անձրևանոցի տրամագիծը 17.6 մետր է եղել, բարձրությունը փոքրինչ ավելի ցածր 10 մետր է եղել եւ կշռել է 2.2 տոննա։ Սա էլ Հնդկաստանի անձրևանոցը։ Իհարկե չէր խանգարի նման անձրևանոցներ ունենանք նաև մեր քաղաքում, անձրևներից, անդադար անձրևներից պատրաստվելու համար։ Երկու անձրևանոց տեղադրվում, ինչպես ես ցույց եմ քաղաք ամբողջությամբ։ Պաշտպանվել են անձրևանոցում անպայման մի հատ։ Այո, մտք գալիս։ Այսքան։ Այո, շնորհակալություն։ Շնորհակալ ենք Լիաննա։ Հետաքրքիր է, չէ՞։ Այո, շատ շնորհակալ ենք։ Շնորհակալություն, մենք էլ շարժվենք առաջ եւ դիմավորենք մեր հյուրին։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք արդեն հյուրընկալել ենք մեր հյուրին, ազգագրական երգերի կատարող Սամվել Գրիգորյանը մեր հյուրը։ Բարի լույս։ Շնորհակալ ենք հրավերը չմերժելու համար։ Ինչպե՞ս ես։ Շնորհակալություն, շատ լավ։ Եվ մի հարց, որը մենք շատ ենք սիրում տալ մեր հյուրին, ինչպե՞ս ես սկսում քո առավոտները։ Առավոտները շատ դժվար։ Շատ դժվար եմ արթնանում։ Եվ բայց արթնանալուց հետո թեյով, սուրճով, թեյ, թեյ։ Հա, ապում եմ թեյ, բայց օրս կապ չունի արթնանալու հետ, անցնում է շատ աշխուշ։ Այ կամ մի այսպեսի բան, չէ՞, օրինակ դու երկուստե երկիչ եք եւ ինձ բախտ է վիճակվել այդ հարցը միակ անգամ տամ։ Այ կա չէ՞ այսպեսի մի բան, որ ասում են պետք է երկող մարդը, հա, ինչ որ ձուխը մի որպեսի այսպես լավանա ձայնը, կամ օրինակ բեմելից առաջ պետք է ինչ որ մի փոքր կոնյակ կամ ալկոհոլ խմի, որպեսի այսպես բացվի ձայնը լարել։ Այ դա ճիշտ է թե չէ։ Ինչ գիտեմ, ժորթի մեջ ունեն մարդու մեջ ինչ որ կարծիք կա, բայց ես ոչ իման չեմ փորձում, ձուկ եմ սիրում։ Պարզապես դա արդեն կա, դա մարդուց է գալիս։ Այո, շատ լավ։ Եվ մի փոքր ուրվագծ ես քո երգի ուղությունը, հա, ինչպես սկսվեց սերը երգի նկատմամբ։ Կանան ջան, ուրեմն երգում եմ մանկուց 8-9 տարեկանից, այսպես։ Ժամանակ Լիլիթ մանկապատանեկան համույթ կար Վանաձորում։ Սկսեցի այդտեղից երաժշտականին կարիերան։ Ծառայությունից հետո արդեն մինչև ծառայություն այն զբաղվեցի Լիլիթ եւ այլն, էլ փառատոններ, ինչ որ։ Դրանից հետո սկսեցի արդեն լուրջ։ Ընդունվեցի Թավրիզյանի անվան արվեստի քոլեջը։ Ավարտելուց հետո ընդունվեցի Վանաձորի կամերան երգչախումբը։ Ես շատ սիրելի Ռուզաննա Մխիթարյանի գլխավորությամբ։ Մինչ այժմ աշխատում եմ այնտեղ։ Դրա այդ զուգահեռ արդեն իմ երաժշտական օգտատությունը աշխատում եմ իմ ժողովրդին ուրախացնեմ, ինչով կարող եմ օգտակար լինեմ։ Այ Սամվել, ձեր ընտանիքում կամ գուցե ավելի խորը, հա, մատների մեջ ինչ կողք ունեցել եք։ Ասեմ, ընտանիքս երաժշտական է, պապից եկած, մենք ավանդական ընտանիք ենք, մուշից եկած, պապական, այդտեղից արդեն նաև ազգագրականը արդեն այսպես արվեշել է։ Եկավ մի պահ, որ արդեն ես որոշեցի հենց ազգագրականի մեջ խորանալ, որովհետև շատ էի սիրում, առանց այդ ոճը ես առանձնացնում եմ։ Առանց ոճի չեմ կարող ապրեմ, ասենք ասեմ։
Սամվել, իսկ առհասարակ, եթե ունակ չէ գերքում կամ փորձեր չունեք կամ արդեն համեգներ չկան, առհասարակ, առօրյա կյանքում ինչով ես սիրում զբաղվել երկից զատ։ Առօրյա կյանքում սիրում եմ քայլեմ մեր քաղաքում, ժամանակը քիչ է, ճիշտ ասեմ, ժամանակային պահով մի քիչ աշխատում ենք, ավելի շատ աշխատում ենք, աշխատանք շատ լավ։ Իսկ միջոցառումներ քաղաքից դուրս շատ եք ունենում, Սամվել։ Քաղաքից դուրս հրավերներ Երևանից, մայրաքաղաքից, բայց չեմ ուզում Հերվանաձևը թողեմ, գնում գալիս տենց։ Իսկ դուք ինքներդ դասավանդում եք, թե մենք չէ, ես չեմ դասավանդում, ուսուցչի պարտականություն չեմ կարող կատարել ես։ Այո, դա ձերը չէ։ Իմը չէ։ Շատ լավ։ Իսկ ինչ նպատակներ կա, ասենք Հայաստանից դուրս գալու, ինչ որ ձեր խմբով համերգներ ունենալու։ Ուրեմն նպատակներ շատ կան, նպատակներ, ինչ որ ծրագրեր, ուղղակի չեմ սիրում բարձրաձայնեմ։ Կամ ասում են չէ կա, չէ, որ շատ լավ մասին, շատ լավի մասին խոսում են, չար աշկ կալում է երկպում է դրա։ Դա տա աստված ամեն ինչ հաջող ընդհանար։ Ամենակարևորը կա, իսկ ցանկությունը, ինչպես ասում են, գործիքեսն է։ Այո, այ Սամվել, մենք նաև քեզ շնորհավորում ենք, Սամվելն արդեն ընտանիք է կազմել, մաղթում ենք երջանկություն քեզ եւ ձեր կինը նույնպես երկի երաժիշտ է։ Մի փոքր սովորելու ընթացքում այդպես տեսել եմ, սիրարվել, սովորել ենք իրար հետ, հիմա աշխատում ենք իրար հետ նույնպես կամերային երգչախմբում։ Եվ այդպես երաժշտական ընթացքը երկ նվիրեք հենց ձեր սիրելին, օրինակ ինձ շուտ երկ չկա, պատրաստում եմ, ինձ։ Այո, բայց դե միշտ երկում եմ։ Այ իսկ առհասարակ երբ եք սիրում ստեղծագործել, հա, երբ եք գալիս այդ մուսան, որ դուք ընկնում եք այսպես ազարտի մեջ, կարելի ասել, եւ սիրում եք երգել։ Երբ լսում եմ մեր վարպետներին, ասենք նույն ազգագրական ոճի մեր վարպետներ, Ներսի Կիսպիրյան, այսպես։ Լսելուց հետո արդեն հուզվում, ինչ որ սենց էմոցիաներ։ Սամվել, քո երկրպագուները այսպես ասենք շատ են եւ քո երկի սիրահարները շատ շատ են եւ կխնդրենք այսպես բնական ձայնով քո գեղեցկացնես մեր այսօրվա օրը։ Սիրով կատարեն մեր ազգագրական հին երկրից մի փոքր հատված։ Դու աչքեր գցել իստեքել է դեցոլա խորոդիկ մորոդիկ նարե, աչքեր տոլորել իստեքել է դեցոլա խորոդիկ մորոդիկ նարե, ախ յարս գնաց, վախ յարս գնաց, սևորակեն չոլերը, ախ յարս գնաց, վախ յարս գնաց, սևորակեն չոլերը։ Սամվել ջան, հեռուստադիտողներ, Սամվելը իմ համակուրսեցին է եղել, ես բազմիցս ընկնդրել եմ նրա գեղեցիկ կատարումները, նույնիսկ առիթ ունեցանք իմ մեր համերգին երգենք, այդպես չստացվեց, ի՞նչ խնդիրներ ունեցար այ երգի ընթացքում, հա, ինչ որ մի որ ժամանակ չերգեցիր, չէ՞ Սամվել, մի փոքր պատմես այդ դժվարության մասին։ Ունեմը շուրջ առողջականի հետ կապված վիրահատություն եւ այլն, զայնալարերիս հետ կապված, հա։ Պարկաստում, որ ամեն ինչ ճիշտ է, նորմալ, ամեն ինչ ունի մեջ, աշխատում ենք ամեն ինչ հասցնել կատարյալ։ Այո, շատ ուրախ ենք, որ ամեն ինչ արդեն նորմալ է եւ անցալում է, եւ առհասարակ այ Վանաձորում կամ Լորվա այսպես աշխարհում կամ ընդհանրապես Հայաստանում, հա, չբաժանենք այսպես շատ իրարից, ի՞նչ խնդիրների է բախվում այսօրվա երիտասարդ կատարողները, հա։ Ես օրինակ վերեմ մեր Վանաձորի հանդիսատեսից, ուրեմն մի փոքր ազգագրական մեր հայրենասիրական երկերը մի փոքր հետին պլան են։ Հա, չեմ ասի չեն ընդունում, բայց շատ քիչ զանգված, ասենք Հայաստանի մասշտաբով վերցրած, ուղղակի ես միշտ նպատակ եմ ունեցել մեր Վանաձորում այդ ոճը միջ ավելի լսելի դարձնեմ։ Աշխատանքներ կատարենք իշ որ այդությամբ։ Այո, հուսանք ձեզ մոտ ամեն ինչ լավ կստացվի, որովհետև իրոք պակասը կա այդ ազգագրականի, ինչքան էլ որ պահանջարկը այս պահին ավելի շատ դեպի մոդեռն երաժշտությունն է, ավելի արտասահմանյան։ Իրականները չպետք է մոռանանք։ Մենք սիրում ենք օտարամոլություն, չէ՞, սիրում ենք օտարին, միշտ ամենալավն է, հարևանի կինն էլ է լավ, ամեն ինչն էլ հարևանին է լավ, այները չէ։
Եվ Սամվել ջան, այսպեսի մի հարց, ես ինքս լինելով արվեստ ներկայացուցիչ, ուզում եմ հենց այդ հարցը քեզ էլ տամ, մի քիչ ինձ գուցե օգնես, ինչ է տալիս քեզ արվեստ առհասարակ կյանքում և ինչ կարող է վերցնել քեզ։ Առանց արվեստ ես կիսատ մարդ եմ։ Ես կանա Էրիկա։ Լակոնիկ այսպես արգելին։ Եվ ինչ կարող է լինել, որ քեզ կզրկի այսպես ասած քո կարիերայից։ Ոչինչ։ Ոչինչ։ Այսպես, բայց իհարկե։ Ինչ հարցեր ես տալիս անի։ Ինչպես կարելի։ Շնորհակալություն ենք հայտնում եւս մեկ անգամ Սամվել մեր հրավերը չմերժելու եւ այստեղ գտնվելու համար եւ քո բարեմաղթանքները մեր լորեցիներին, քո ընկերներին։ Խնդրեմ։ Ողջունում եմ բոլորին։ Շատ սիրում եմ իրենց։ Մեր լորեցի ժողովրդին ցանկանում եմ միայն ժպտան։ Թե ժպիտը կա, ուրեմն ամեն ինչ նորմալ է։ Շնորհակալություն, մենք էլ քեզ մաղթում ենք ստեղծագործական նորանոր բերեկներ, այն նպատակները, որոնց մասին այսպես չբարձրաձայնեցինք, իհարկե հարգելի պատճառներով, որպեսզի չարաշկից հեռու լինենք, թող Աստված տա բոլոր այդ քո երազանքները կատարվեն եւ նորանոր մեծ բեմելներ ունենաս Սամվել։ Շնորհակալություն եւս մեկ անգամ։ Ես նույնպես շնորհակալություն եմ հայտնում սկզբեցիկ հաղորդման հրավիրելու համար։ Մաղթում եմ ձեզ անխափան եթեր։ Շնորհակալություն։ Ես էլ ձեզ հիշեցնեմ, որ մեր հյուրն էր ազգագրական երգերի կատարող Սամվել Գրիգորյանը։ Մենք էլ շարժվում ենք առաջ, էլի բարեկամներ, մնացեք մեզ հետ։ Սիրելի հեռուստատիտողներ, մենք արդեն տաղավարում ենք այս բաժնում խոսելու ենք տանը օգտագործած ծնունդների մասին եւ մի փոքր ինձ թվում է բոլորս էլ տեղյակ ենք եւ նորություն ես չեմ ասի, բայց ամեն դեպքում ասենք որ տան օգտագործած ծնունդը բավականին օգտակար է եւ 13%-ով նվազեցնում է դիաբետից։ Դիաբետից խուսափում ենք, իսկ դրսում համտեսած արագ ծնունդը, ինչը որ հիմա աշխատող մարդկանց մոտ գրեթե 90%-ով այսպես շատ են դրանք եւ շատ են օգտագործում։ Իսկ հա Ամերիկայի Միացյալ Նահանգներում վերջին փորձարկումներից հետո պարզվել է, որ դրսում կերակրվող մարդիկ բավականին շատ են եւ նրանց մոտ արդեն առկա է դիաբետի հիվանդությունները։ Պետք է ուշադրություն դարձնել հատկապես փոքրիկ տարիքից երեխաներին, այի ճանապարհում ենք ամենասկզբից մանկապարտեզ ուշադիր լինեն սննդակարգի խիստ ռեժիմին եւ անպայման առավոտյան հենց տանը օգտագործել նորմալ սնունդ, որովհետեւ մեր օրգանիզմի բարդ հյուսվածքների նորմալ կառուցվածքին անհրաժեշտ է նորմալ եւ հագեցած սնունդ։ Եվ դրանից հետո էլ արդեն երբ որ տարիքը արդեն մեծանում է մեր օրգանիզմին, մեր տատիկներին, պապիկներին, նույնպես պետք է լավ նայենք, որպեսզի նրանք նույնպես կարողանան երկար ու առողջ ապրել։ Այո, իսկ ես կներկասնեմ արգելի բարեկամները մեր մասնագետների կողմից դրամադրված այն ցանկը, որով կարող եք այսպես ձեր սննդակարգը ավելի լավացնել եւ դրանց արդյունքում ինչ կարող է լինել ձեր օրգանիզմին, ոչ թե մենք չենք տեսնում հենց արտաքին ազդակների միջոցով, պետք է օրգանիզմում հյուսվածների եւ բջիջների կենդանի կառուցվածքը այլ ավելի շատացնել եւ նրանց նորացման պրոցեսը արագացնել։ Օրգանիզմում միլիոնավոր բջիջներ ամեն օր նույնիսկ յուրաքանչյուր վայրկյան քայքայվում եւ անհետանում են եւ դրանք փոխանում են նրանով, ինձ թվում է ես նորից չեմ ասում։ Այն առաջին հերթին վերաբերվում է արյան կարմիր եւ սպիտակ գնդիկների հետ, արգելի բարեկամներ, մարդու օրգանիզմում ամբողջ սպիտակուցների կեսը լրիվ չափով նորանալու համար պետք է 5-ից 7 օր, իսկ ինչպես է դրա կատարվում հենց սննդի միջոցով։ Համարել է սնունդը իր մեջ անպայման պետք է պարունակի բոլոր նյութերը, որոնցից կազմված է մեր մարմինը՝ սպիտակուցներ, ճարպեր, ածխաջրեր, հանքային աղեր, վիտամիններ եւ ջուր, անպայման ջուր, արգելի բարեկամներ, իսկ ընտանական ծակում ունեցող ծնդամեթեքները, միսը, ձուկը, կաթը անփոխարինի սպիտակուցներ են, որոնք իրոք մեր օրգանիզմի համար պետք է մի հյուսեք ձեր օրգանիզմին, որպեսզի այդ սպիտակուցները անպայման լինեն։ Բուսական ծակում ունեցող սննդամթերքներից ամենա շատ սպիտակուցները է պարունակում, օրինակ լոբին, սոյան, սիսերը, իսկ հացը եւ ձավարը աղքատեն դրանով, իշքան էլ որ մենք շատ ենք օգտագործում մեր սննդակարգում, չէ՞։ Իսկ կենտանական ծակում ունեցող սպիտակուցները համատած ոչ կենտանականի հետ կենտրոնական նյարդային համակարգի գրգռվածության բարձրացման շնորհիվ կարող են ել ավելի ուժեղացնել
սրտանոթային համակարգի գործնեությունը։ Այնպես որ հարգելի բարեկամներ, ինչքան էլ որ դուք մտածում եք ձեր օրգանիզմի մասին, մտածում եք, որ պիսի չունի չչաղանակ, հա, այսպես ճարպային կուտակումներ չունենաք, դա չի կախված նրանից, որ եթե դուք չուտեք միս, դա նշանակում է, որ դուք всё էլ չեք չաղանալ։ Այլ պարզապես պետք է դա կարգավորել, դասակարգել, բայց չենք մոռանում, որ ձեր օրգանիզմը կարեկտ ունի դրանց, որպեսի ձեր մոտ նյութափոխանակությունը, ջուրը, ածխաջրերը կանոնավոր կերպով լինեն եւ դուք ձեզ վարչեք։ Հակառակ այլ կանոնավոր կերպով, ոչ կանոնավոր կերպով սնունդն է ավելի շատ գիրացնում մարդուն, այնպես որ եթե ինչ-որ հատուկ դիետաներ պետք չէ պահպանել, ուղղակի կարող եք կանոնակարգված եւ նորմալ սնունդ օգտագործել։ Մենք էլ շարժվում ենք առաջ, հաջորդ բաժնում խոսելու ենք բուժիչ միջոցների մասին, ձեզ հետաքրքիր բաղադրատոմսեր ենք առաջարկելու, այնպես որ դիտում ենք վեց կադր, որից հետո վերադառնում ենք տաղավար, որտեղ մենք ձեզ առաջարկելու ենք բուժիչ միջոցների բաղադրատոմսեր։ Բարեկամներ, ինչպես արդեն իմ գործընկերին խոստացավ, իսկ նա եթե խոստանում է, մենք չենք կարող չկատարել, դե ինչ, հացարգելի բարեկամներ, եթե մեր կանոնակարգը եւ հիմա ձեզ կներկացնենք բուժիչ միջոցներ, դեղատոմսեր կարելի ասել, թե ինչպես կարելի է ավելի առողջ լինել կամ խոզապել այդ հիվանդություններից։ Այո, առաջինը, որ ուզում եմ խոսել, կաղնու բուժիչ հատկությունների մասին է։ Սրա հյութը նոր հասունացող կանաչ կաղնի հյութը խառնում ենք մեղրի հետ 1:1-ի հարաբերությամբ։ Խմում ենք 2-3 ճաշի գթալ օրը 3 անգամ սնվելուց 1 ժամ առաջ։ Սա օգնում է նաև միզապարկի բորբոքմանը, նեռոզի, անեմիայի դեպքերում։ Իսկ այն ինչ ենք անում թոքախտի դեպքում, վերցնում ենք կաղնու փոշին, 1 թեյի գթալը թրմում ենք 100 միլի եռացող ջրի մեջ եւ խմում ենք մեկ ճաշի գթալ ճաշից առաջ, նաեւ կաթի հետ ենք օգտագործում։ Շատ լավ, իսկ եթե հարգելի բարեկամներ դուք ունեք անգինա, ինչպես է գլուցում դա, ուրեմն ես խառնեք մարածած եղիսպակի այսպես խոտերը, լորենու ծաղիկներ ենք ավելացնում եւ կաղնու կեղև 60 գրամ հումքը 20 րոպե պահեք ջրային այսպես բաղնիկի վրա, գոլորշու վրա ընկեպում, 80 մլ ջրում հովանալուց հետո քամեք եւ ողողում ներկատարեք։ Այո, եւ ավելուկի բոլորիս համար երևի թե ծանոթ այս օգտակարության մասին ավելուկի խոսեմ, եփում ենք 500 գրամ սպաննախը, քամում ենք, տապակում ենք յուղի մեջ 100 գրամ մաղադանոսի արմատներով, մանր կտրատում ենք 200 գրամ թրթնջուկը, խառնում ենք այս բոլորը եւ եփում ենք եռացող ջրի մեջ կամ արգանակի մեջ եւ մատուցում ենք թթվասերով, սա իհարկե նույնպես շատ հետաքրքիր եւ համեղ բաղադրատոմսը։ Եվ նաեւ մի քիչ խոսենք վարունգի մասին, վարունգը ամբողջությամբ պատված է ջրով, 90% հենց ինքը կառուցված այդ ջրից, այդ իսկ պատճառով վարունգը հրաշալի դիետիկ միջոց է եւ կարող է փոխարինել մոտավորապես 8 բաժակ ջրից։ Եվ հարգելի բարեկամներ, եթե թափում են ձեր մազերը, ինչպես կարելի է դրա դեմը առնել։ Օրինակ ինձ թվում է, սա ինձ պետք է գա, որովհետև ես ինձ թվում է, իմ մազերը թափում են, ինձ լեկում են, եւ սա կարող է ինձ օգտակար լինել, թող նաեւ լսեն կամերայից այն կողմ գտնվող մեջ մարդիկ, ովքեր ունեն այդ խնդիրը։ Ուրեմն 1 ճաշի գիտալ կաղնու կեղևի եւ փուկը խառնում ենք 1 թեյի գիտալ մեղրի հետ, շփում ենք մազարմատները, 1 ժամից այն լվանում ենք։ Եվ երկրորդը խառնեք կաղնու կեղևը, սոխի կճեպը 100 գրամ հումքի 1 ժամ այսպես թողնում ենք թմրի 200 մլ եռման ջրի մեջ, հետո քամում ենք, շփում ենք վազարմատները եւ 30 րոպեից հետո լվանում ենք մեր մազերը։ Եվ ձեր կողքից սոխի հոդեկ։ Սիրելի բարեկամներ, օգտվեք այս հետաքրքիր միջոցներից, եղեք առողջ, մենք էլ կարճատև դադարից հետո նորից կվերադառնանք եւ ձեզ կներկայացնենք մեր հաղորդման վերջին մասը։ Ինտերֆուտբոլ բոնուս Դավիթ Սահակյանի հետ։ Հարգելի հեռուստադիտողներ, եթե դուք մոռացել եք ձեր այն հին ժամանակներում, ինչպես էիք բաժանվում այսպես խմբերի, տոտիկ-տոտիկ, մալա-տոտիկ կամ սող-սխտոր կարմիր-պխտոր, այո, այդպես էլ մենք մոտենում ենք մեր այսօրվա հաղորդման ավարտին, բայց ինչևիցե նորից ենք վերադառնալու եւ դեռ հիմա էլ բաներ ունենք, որոնք ձեզ ուզում ենք ներկայացնել, ինձ թվում է խոսելու ենք ծաղիկների մասին, ճիշտ է, արդեն աշուն է, բայց ծաղիկներ միշտ էլ կարելի է գտնել եւ նվիրել սիրելիներին, այնպես որ մի մոռացեք դրանց մասին, աղջիկները ցինում են ծաղիկներ, ցինում են ծաղիկներ։ Շատ։ Իսկ հենում հարգելի բարեկամներ, ծաղիկները եղել են նաեւ թալիսմաններ, հին մարդիկ շատ են այսպես ոգևորվել ծաղիկներից եւ նույնիսկ թալիսմաններ են պատրաստել, երկրպագել են ծաղիկներին, ծաղիկների տոն են ունեցել, որոնց ժամանակ էլ կատարվել է ծիսակարգեր եւ մի խոսքով այդ ծաղիկները եղել են նաեւ նրանց սիմվոլներից մեկը, երկարակեցության, բուժման, կերել են նույնիսկ այդ ծաղիկներից
սարգելի բարեկամներ, եւ հին չինական ֆենշեն գիտությունը գիտության օրենքներով, որը ուսումնասիրում է բույսերի ազդեցությունը մարդու առողջության եւ բարեկեցության ու զարգացման վրա, առավելություն է տրվում նաեւ կլոր թերթիկներով ծաղիկներին, դրա երևի այն ռամաշկաներն են, չգիտեմ դրա հայկական տարբերակը, հարգելի բարեկամներ, այն որ փոկում ենք եւ ասում ենք, սիրում է թե չի սիրում, սիրում է թե չի սիրում, եւ այդ ցարքներ շրջմասը դեմ եմ սիրում, սիրում, բայց մի փոքի թեվը։ Այո, այսպես հարգելի բարեկամներ, ցարքները միշտ լավ, այսպես երևույթ են ունեցել, բայց կան նաեւ ցարքներ, որոնց երանգներով, գույներով ասում են տրամադրությունը, չէ՞, կամ այս երանգի ցարքը նվիրում են ինչի դեպքում, կամ խի են նվիրում, պետք է նաեւ ուշադրություն դարձնել եւ ուսումնասիրել, թե օրինակ ձեր սիրած աղջկան ինչ ծաղիկ նվիրեք, որպեսզի նրան չվիրավորեք։ Օրինակ եթե դեղին վարդեր նվիրեք եւ դուք չգիտեք, օրինակ կարող է նա իրոք սիրում է դեղին վարդեր, բայց եթե դուք չգիտեք, որ նա դեղին վարդեր է սիրում եւ տակ դեղին վարդերը հիմնականում բաժանության նշան է, չէ՞։ Դե դրանք իմ կարծիքով մանավանդ ես ուշադրություն չեմ դարձնում, յուրաքանչյուր ծաղկի գույն իմ կարծիքով ունի իր գեղեցկությունը, իր դերի նշանակությունը, եւ իհարկե բոլորս էլ գիտենք, որ ծաղիկները յուրաքանչյուր միջավայրում ապահովում են դրական էներգիա, փոխհարաբերություններն ավելի հաճելի են լինում, ինչպես ասում եմ գործընկերը, նվիրում ենք միմյանց ծաղիկներ եւ օրը սկսում ենք ավելի հաճելի եւ հետաքրքիր, բայց ինչ որ մի սուբյեկտիվ կարծիք կա, որ ասում են դերևս հնում, որ ինչ որ աղքատ դժբախտ վաճառողից գնում ես ծաղիկներ, այդ դժբախտությունը քո հետ տանում ես քո տուն, բայց ինչևէ մի կողմից էլ ասում են, որ տան լարված էներգիան այդ ծաղիկները կարողանում են այսպես վերցնել իրենց վրա եւ տունը ամբողջությամբ լցնում են դրական էներգիայով։ Եվ շատ հաճելի է, չէ՞, նաեւ որ գնում ես ինչ-որ մի տուն, իվ որտեղ որ պարված այսպես ամբողջությամբ գեղեցիկ ծաղիկներով, այսպես ապահովում են լավ եւ հաճելի էներգիա, նաեւ լավ հիշողություններ։ Պարում ենք մեզ գեղեցիկ այսպես թարմ ծաղիկներով, սիրելի բարեկամներ, ձեզ ասում ենք ամենալավն ու բարին, մնում եք Fortuna TV եթերում, նաեւ ասում ենք շնորհակալություն ուշադրության համար, ամենայն բարիք ձեզ։ Այո, հաջողություն ձեզ, լավ մնացեք։